Բնականաբար, եթե անվտանգությունը Արցախի ապահովի արևմուտքը, ինչում ես չգիտեմ, կասկածում եմ մի քիչ, հա, օրինակ պատկերացրեք, եթե իրեն ասում են, այո, մենք ապահովում ենք անվտանգությունը, դու միջև այստեղ կարող ես գնաս, այո, կարող ես եւ դնել, իսկ եթե իրեն ասում են, օրինակ, հա, տեսականորեն, մենք ախր չգիտենք, այդ ինֆորմացիան չունենք, մենք պետք է գուշակենք, չէ՞, ի վերջո, իսկ եթե իրեն ասում են, դու պետք է Ադրբեջանի հետ քո հարցերը լուծես, օրինակ, հա, ինչ որ մի կերպ, որ մենք կարողանանք հետո քեզ օգնել, օրինակ, հա, այդ դեպքում պարզ է, որ ինքը ստիպված պետք է գնա Ադրբեջանի բանակցի խուսափելու պատերազմից, որտեղ այստեղ գլխավոր հարցը, գիտեք, որ Ադրբեջանը հիմա մեզ սպառնում է պատերազմով, ատրճանակը դրել է գլխներից եւ պահանջում է Զանգեզուրի միջանցքը եւ ռուսների հետ պայմանավորված. Հիմա այստեղ հարց է, ամբողջ խնդիրն է, արդյոք արևմուտքը կարող է մեզ, կարող է զսպել Ադրբեջանը եւ Թուրքիան, թե չէ։ Ես չգիտեմ, անկեղծ ասած, ես ինքս, տեսեք, կողմ եմ, ընդ որում ես այդպիսի հարց ունեմ, բայց ես կանտրադառնամ, ես փորձեցի ձեր հարցին պատասխանել ուղղակի։ Ես կարող եմ հակադարձել ձեզ։ Իհարկե, արևմուտքը ոչ թե եթե կզսպի, եթե կարող է, արևմուտքը արդեն զսպում է Ադրբեջանի։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե չլիներ պետ դեպարտամենտի հստակ հասցեական կոշտ հայտարարությունը Ֆրանսիայի արտգործնախարարության, Փարուխի դեպքերը կզարգանային եւ նրանք մտադրված էին 10 եւս 10 այլ բարձունքներ գրավել։ Եթե չլիներ ԱՄՆ դեսպան Լին Թրեյսի Սյունիկ բազմաթիվ այցերը եւ Սյունիկի Բլինքերի վերջին հայտարարությունները, Բլինքերի հայտարարությունները, Նիկոլ Փաշինյանը վաղուց արդեն Զանգեզուրի միջանցքը զիջել էր։ Ինչ վերաբերում է, դուք ասում եք, որ Ադրբեջանը սպառնում է պատերազմով, Նիկոլ Փաշինյանը ուրիշ ելք չունի։ Նիկոլ Փաշինյանը, ես չեմ ասում, որ ելք ասում, ես չգիտեմ արևմուտքը որքանով է պատրաստ ապահովել։ Հիմա կներեք, դեռևս կարողանում է ինչ-որ հայտարարություններ զսպել, բայց տեսեք, եղավ, չէ՞, 44 օրը պատերազմը, պատկերացրեք, Ադրբեջանը սադրանք է մանգալի, սպասում է, որ հիմա մենք օրինակի համար մի հատ էլ Նիկոլ Փաշինյանը ասի Արցախը Հայաստանը եւ վերջ, մի անգամ ասես, չէ՞, հիմա մի անգամ էլ կարող ասի Արցախը Հայաստանը վերջ, Ադրբեջանը ասի վերջ, նորից պատերազմով գա, ու այդ ժամանակ արևմուտքը չկարողանա ոչ իմանալ։ Այդ միամիտ խոսակցությունները վերջացնենք, հա, որ Ադրբեջանը հարցակվեց, որ դեմ Նիկոլ Փաշինյանը ասել է, թե ես, հա, Ադրբեջանը հարցակվեց, այսինքն կներեք, ես լսեցի, ինչ ասում, պատճառ է մանգալի, բնականաբար ինչ որ լինելու է, պետք է լինի։ Նիկոլ Փաշինյանը բազմիցս իր ելույթներում խոսել է նրա մասին, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև գոյություն ունի իրավական սահման եւ դա խորհրդային սահմաններն են։ Նիկոլ Փաշինյանը ճանաչում է այդ սահմանները, պատրաստ է ստորագրել այդ սահմանները։ Կներեք, էլի ուղղակի ես ձեզ մի բան ասեմ, ես վստահ չեմ, որ արևմուտքն է նույն կարծիքին, չէ՞, ախր ամբողջ հարցը սա է։ Ես վստահ չեմ, որ արևմուտքը այսօր պատրաստ է Թուրքիա եւ Ադրբեջանի հետ գնալ գլոբալ կոնֆլիկտի եւ ասել, գիտեք, ինչ չէ, ես չէ, սահմանը ուրիշ է, եկեք հլնայինք, հասկանում եք։ Ես վստահ չեմ, որ Ամերիկան, որը ունի նույն հարաբերությունները Ադրբեջանին, գումար է տալիս ամեն տարի, հա, պահակապարսկական պայքարի շրջանակում, որտեղ ինքը հետաքրքրություն ունի այնտեղ, հա։ Ես վստահ չեմ, որ Ամերիկան, որտեղ Թուրքիայի հետաքրքրություն ունի, ես վստահ չեմ, որ Ամերիկան այսօր կարող է Հայաստանին, այսինքն ասել, որ չէ, ես չի սահմանը, սահմանը հենա ինչ որ արևմուտքը ի տարբերություն Ռուսաստանի, Հայաստան հարգում է ցանկացած պետության, ժողովրդի եւ իշխանության կարծիքը։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ այն օրվանից հետո, երբ Հայաստանում ձևավորվի իշխանություն, որը որ կասի, որ Արցախը օկուպացված է, որովհետև Արցախը ազգերի լիգայի որոշման համաձայն Հայաստանի մաս է, եւ կպնդի այդ որոշումը, եւ կներկայացնի այդ որոշումը, արևմուտքը ստիպված կհարգի այդ որոշումը, որտեղ այդ որոշումը օրինական է, միջազգային իրավունքի համապատասխան ընդունված որոշում է։ Արևմուտքին ոչինչ չի մնում, քան համաձայնվել Նիկոլ Փաշինյանի հետ, որովհետև Նիկոլ Փաշինյանը այսօր լինելով փաստացի ղեկավար ասում է դա։ Արևմուտքը ոչինչ չի կարող անել, որովհետև Հայաստանը այսօրվա դրությամբ օկուպացված երկիր է, հապկի անդամ երկիր է, եւ եթե Հայաստանը ինքը պնդում է Արցախի այսպես կոչված անկախության, ժողովրդների ինքնորոշման, խորհրդային սահմանները ճանաչելու մասին, արևմուտքը ստիպված պիտի կատարի այդ Հայաստանի այդ ցանկությունը, միայն թե խաղաղություն հաստատվի աշխարհում։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։